Արկածախնդրություն է, երբ մենամարտի ես դուրս գալիս կոտրված ծնոտով, այն էլ նոկաուտ էր հակառակորդի հետ։ Սարսափելի է, երբ արդեն 4-րդ ռաունդում ստանում ես կրկնակի կոտրվածք։ Հերոսական է, երբ շարունակում ես պայքարել այդպես եւս 8 ռաունդ, հաղթում միաձայն որոշմամբ եւ պաշտպանում IBF վարկածով աշխարհի չեմպիոնի տիտղոսը։ Արթուր Աբրահամ։ Բռնցքամարտիկն իր հաշվին 40-ից ավել հաղթանակ ունի, սակայն, ինչպես նախ եւ առաջ նշում է ինքը, 2006 թվականի սեպտեմբերին Գերմանիայի Վեցլար քաղաքում կայացած կոլումբիացի Էդիսոն Միրանդայի հետ հանդիպումը իր կարիերայի ամենաանմոռանալի հաղթանակն էր։ Մենամարտից հետո նա պատմում էր. «Զգում էի, որ հաղթանակի հասնելու ձգտումը ավելի զորեղ է, քան ֆիզիկական ցավը։ Դա հիանալի դաս էր նաև հետագա կարիերայիս համար։ Նրա նշանաբանն էր. ավելի լավ է մեռնել ռինգում, քան հանձնվել»։ Արտուրը իր ուժերը փորձել է նաև կինոյում։ 2010-ին գերմանական Մաքս Շմելինգ գեղարվեստական ֆիլմում խաղացել է Շմելինգի մրցակիցներից մեկի Ռիխարդ Ֆոգտիի դերը։ Հատկանշական է, որ Երևանում արդեն սկսել է կառուցվել բռնցքամարտիկի անվան մարզադպրոցը, որը գտնվում է Շենգավիթ համայնքի Չարբախ թաղամասում։